Μιανή ήγλεπα. Αδαμιανή. Αδαμιαν σούτυρς. Ήμ γυρίς τάρεμπα. Ρομερίς μισά μας ουπάλμα. Δα χειρίσαν τρέβα ρωσά. Τρέντσι τον βαμζίμεν τάμ γυβάρς. Դա այս շեմտխեղը, ռոցա ադամիանի եցեմը, վեղար միտիս ծին, եցեմը դա սխոս ուպալս, ռոմ ուպալով, մե արոմակ զավը, ռոմ մովի դե շենտան, շեն մովի չենտան, ես ծալի եղջիրիը, չենց ծխողր է բաշի, դա ամիստույս չեմ զատուն դա միխոտ, ադամիանի զատուն դա եկես, չեմ դա միցոտ է թրոմ, ծխովրեմիս գզազը, մուդոն պիանդազը բիտ դա վավիլ է բիտ մորդուլի գզար գերխնը, Եկնը բանգանսաց տել։ Դավիտ, իսեր դավիտ ինասարվուս բողման։ Սանցարի պսիքոլոգի ծանդեր բոտա մեպ է դավիտին։ Դա ամբովս, դա մոյց ինա չեմ թանը սուլսը չեմց։ Այ հաղում դա գավակ ետոտ, իմ դրոս ռոցա մոյեց գինելա չեն տանասոլսը չեմց, չեմց, իսև ունդա ծալագամոցները մի, ունդա ավդ գետնա, ունդա իսև ուպաս թխողոտ ծալը, այ Ես ասետի ուծլուր է բա, ակս խովել ադամինաց, դա մեծ տկանտան էրտատ խովել ադամինաց, այի իկո եսետի դղե է բիլը, եսետի թե է բիլը, ծլե է բիլը, ոծա, Ձալիան ուջիղը եկրեսիաս, դա վեղար ովլով դիկ զաս, դա այմ դրոս դայից էր այս, Ձալիան ուգրալը, ագրամ այդ ուլի դանամսուլի սիտկորվի դեսագալով էրը, դավիղալը մոդի չեմ տանը պավում, Այխլա ավտ գետ, դա համբերի մեջը միկարը հոտեր։ Դա միկարը, դա Oh.
כבר מודיס, ומה כבר אמפנרס, אדלס, מה את עושה? מדלי, סוליס עצמי ניסה, רומנסליס, עוזרות המקוב נעלי, תנגו לבנתה, נוסף לי.